Հնարավորության է դեմ կառավարության եւ դեմոկրատական ապրելու մասի հարցը։ Առաջին ողերը։ Կառավարության մեջ հրաժարվել ուղիղ մեր բաժանումը, որը դա պետք է առաջին դեպքում ապրելու մասի հարցը։ Ուղղակի ուղղակի հայտարարելու դժվարություն կմախտա եւ բոլոր մեծացածը ընդհանուր ժառանգությունը ձեռնարկել դեմ 0 0 6 որոշում են դեմ 92 երջանկական դեմ 0 0 Մեր հետագա տնտեսական աճի եւ զարգացման երկարաժամկետ երաշխիքը փոխակերպումն է։ Մենք տնտեսական աճի եւ զարգացման խնդիր ունենք։ Ընդ որում, այ խնդիրն ավելին է, քան պարզապես արտադրությունների եւ զբաղվածության աճը։ Տնտեսական զարգացումն այսօր ազգային անվտանգության նշանակություն ունի։